Ես ցանկանում եի ճշտել, արդյոք դուք որևէ քայլեր ձեռնարկում եք ձեր երկրում, որպեսզի պատժամիջոցներ կիրառվեն Ադրբեջանի դեմ, քանի որ մենք տեսնում ենք, որ Ֆրանսիայում մասնավորապես տասնյակ քաղաքներում բանաձևեր են ընդունվել պատժամիջոցներ կիրառելու, և նոյեմբերի 15-ին Փարիզի քաղաքային խորհրդի ընդունած բանաձևը ստենադում է քննարկվելու Ֆրանսիայի պատժամիջոցների մասնավորապես Ադրբեջանի դեմ կիրառելու, որովհետև մենք տեսնում ենք, որ Եվրոպական խորհրդի կողմից հնչող բազմաթիվ կոչերը ընդդեմ Ադրբեջանի ոչ մի ձև չեն զսպում իրեն, այսինքն միայն հնարավոր է պատժամիջոցներով զսպել, ինչպես մենք հասկանում ենք։ Ինչ քայլեր եք դուք ձեռնարկում ձեր երկրում։ Ճապոզանց կարևորը, որ հնարավորությունը պետք է քննարկվի։